Մեղավոր ճանաչել երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին, ֆլեշ ընկերության սեփականատեր Բարսեղ Բեգլարյանին և գյուղնախարարության բուսաբուծության վարչության նախկին պետ Գևոր Քարությունյանին պետ բյուջեից մոտ 5 միլիարդ դրամի հապշտակությունը կազմակերպելու օժանդակելու համար և ազատել քրեական պատասխանատվությունից վաղեմության ժամկետն անցած լինելու հիմքով։ Տատախազ Արմեն Մուրադյանի պահանջն է։ Քրեական գործող անվաստանյալներին առաջադրված մեղադրանքի լույսի ներքո հարկ է փաստել, որ քննարկվող դեպքում անվաստանյալներին մերձակերպով հանցանքներն ավարտվելու օրվանից անցել է ավելի քան 10 տարի, վաղեմության ժամկետի ընթացքն ընդհատվելու կամ կասեցվելու վերաբերյալ պաստական տվյալներ ձեռք չեն բերվել։ Մեղադրող նիշճառում խնդրեց նախորդ նիստին ներկայացված քաղաքացիական հայցը մեղադրյալներից մոտ 5 միլիարդ դրամ բռնագանձելու վերաբերյալ ամբողջությամբ բավարարել։ Ըստ մեղադրանքի 2013 թվականին կառավարությունը հաստատել էր գյուղացիների համար մատչելի գնով դիզելային վառելանյութի ձեռբերման նպատակով պետական աջակցության ծրագիրը։ Դրա շրջանակում նախատեսվել է մարզպետարանների և գյուղատնտեսության նախարարությանը պատկանող կազմակերպությունների ներկայացրած հայտերի հիման վրա հողօգտագործողներին վաճառել ավելի քան 17 միլիոն լիտր դիզելային վառելիք։ Մատակարարելու ցանկություն էին հայտնել մի շարք, այդ թվում Մաքսուր և Ֆլեշ ընկերությունները։ Ամենացածր գինն առաջարկել է Մաքսուրը, որի ներկայացուցչի մոտ քննարկումներից հետո գյուղնախարարության պաշտոնյաները որոշել են, որպես մատակարար հենց այս ընկերության տվյալները ներկայացնել կառավարության հաստատմանը։ Սակայն ըստ մեղադրանքի մրցույթում շահել էր ամենաբարձր գին առաջարկած Սերժ Սարգսյանի մտերիմ գործարար Բարսեղ Բեգլարյանի ֆլեշը։ Քրեական գործով հորդակցական սենյակում դատարանը պետք է գնահատի հետևյալ կարևոր հանգամանքները։ Արդյոք Սերգո Կարապետյանը, Սերժ Սարգսյանը, Սամվել Գալստյանը, Գևոր Քարությունյանը և Բարսեղ Բեգլարյանը տեղյակ են եղել Մաքսուր ՍՊ-ընկերության կողմից վերոհիշյալ ծրագրով 1 լիտրը 420 դրամով դիզելային վառելանյութ մատակարելու հնարավորություն ունենալու մասին, թե ոչ։ Արդյոք քրեական գործով անվաստանյալների դիտավորությունն ուղղված է եղել պետական միջոցները առանձնապես խոշոր չափերով պատմման եղանակով հապշտակելուն, թե ոչ։ Գտնում եմ, որ քրեական գործով ձեռք բերված և դատարանում հետազոտված ապացույցները առավել մանրամասնությամբ վերլուծելու, համադրելու և ճիշտ գնահատելու արդյունքում վերոհիշյալ հարցերին դատավճռով դատարանը կտա դրական պատասխան։ Տատախազ նիշճառում անդրադարձավ դատանում հարցը քննված վկաների ցուցմունքներին, մասնավորապես Սևան Քոչարյանի և Եղիշև Արթանյանի։ Նշեց, դրանցով հիմնավորվել է, որ մինչև ֆլեշ ընկերությանը մատակարար ընտրելն ու Սերժ Սարգսյանից հանձնարարություն ստանալը, գյուղնախարար Սերգո Կարապետյանը նախաձեռնել է նվազագույն շահավետ գնով համապատասխան մատակարար ընտրելու իրական գործընթաց, անձամբ հանդիպել հնարավոր մատակարար ընկերությունների ղեկավարների հետ։ Առանձին ուշադրության է արժանի այն հանգամանքը, որ հիշյալ անձին իրենց ցուցմունքներում նախաքննության ընթացքում հարցաքննությունից շուրջ 6 տարի առաջ տեղի ունեցած դեպքերի մասին հիշել և հայտնել այնպիսի մանրամասներ, որոնք հետագա հաստատվել են նախաքննությամբ ձեռք բերված և դատարանում հետազոտված գրավոր ապացույցներով։ Սերժ Սարգսյանի պաշտպան Ռուբեն Հակոբյանը միջնորդեց վերացնել իր պաշտպանյալի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրված երկրից չհեռանալու մասին ստորագրությունը, ինչի դեմ առարկեց մեղադրող դատախազը։ Մի քանի ժամ անց խորհրդակցական սենյակից վերադառնալով դատարանը որոշեց վերացնել Սերժ Սարգսյանի նկատմամբ ընտրված խափանման միջոցը։ Հաջորդ նիստին ճառով հանդես կգա պաշտպանական կողմը։ Տաթև Խաչատրյան, Էդգար Դավթյան, Լուրեր։